Արմլու լրատվականը երկիջիրքը Նարտավազ Բայաթյանի հետ զրուցել է Հայաստանում սահմանային լարված իրադրության մասին։ Ես արդեն այս վիճակը երևի ես մի բան պետք է շուտանից սպասել, որովհետև անընդհատ ամեն օր ինչ-որ մի բան ստում է, անընդհատ ինչ-որ մի բան ճիշտ է։ Սա արդեն ամբողջ սահմանի, ոչ ամբողջ սահմանի չէ, բայց բավականին մեծ մասը սահմանի սենց մտել են ու գնում են, ոչ մեկ ոչ մի բան չի կարող ասի, այսինքն մենք պետք է մեր, ոնց որ ասած, մեր հարցերը լուծենք, այդ հապ կոչեցյալն է, այդ մեռած կազմակերպությունը, մեռածը թե ինչա չի, դեռ բավական չկա այդ կազմակերպությունը, երևի սուտ կազմակերպություն, նա ոնց որ են 44-րդ պատերազմ, այնի, այն որ դիմեցի, չդիմեցի, ինչի գրավոր չդիմի, դիտո չգիտեմ ինչի թանակը կա, ոտ ինչի կար, մի խոսքով պարզ երևում է, որ հապկի անդամներն էլ ոչ մեկն էլ ոչ մի բան, ոչ մի ռեակցիա չի տվել, նույնիսկ երկու բառ չեն ասել, որ բան անեք, դադարեցեք կամ հետ քաշվեք կամ ինչի էս մտել, բան ոչ մի բան ասել, այդ իմ շարքում, որ այդ հապկը Հայաստանի համար ընդհանրապես ոչ ինչություն, ընդհանրապես ոչ մի բան չի, նրանք հապկը չի տվել, մնացած է, այդ խոսքով մեր այն որ ասած դաշնակիցներն էլ մի բան չէ, միա դաշնակիցը է, մետը Ռուսաստանն է, որն է, որ ինքն էլ բան չունի, իրա գլուխն էլ ենքանացավում, ինքն էլ չգիտի ինչ անի, իրա բանով, սերսի Ուկրաինայի հետ։ Է խոսքով սա երկար կձգվի, ես ասեմ ինձ չի թվում, որ ասենք սա նույնիսկ մեկ երկու օրում կզուծեն, չգիտեմ, թե կուզ նույնիսկ ասենք գերտերությունները ինչ-որ մի բան կասեն նրանց, ինձ թվում է սա երկար է տևելու։ Իսկ Նիկոլ Փաշինյանի կներեք, որ ընդհատում եմ, Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությունների մասին ինչ կասեք, նա ասաց, որ ես պատրաստ եմ փաստաթուղթ ստորագրել, հետո հետքեց ամբողջ թիմով ընդ որում ժողովուրդ ինքնաբուխ հավաքվեց։ Ես չգիտեմ, ինքը ես մի մոմենտ լսում եմ ինչ է խոսում, ասեցի մի հատ բուն իմաստը հասկանամ խոսածածի, ստեղից ընդեր թռնում, ընդեր ընդեր թռնում, ճիշտ ասած նույնիսկ ասենք սենց պարս, ինչ որ սենց միտք չկար էլի, որ այդ միտքը սենց արդ այդպես, ինչ որ խառը մառը ինչ որ արդ, հետո էլ ելույթ ունեցավ իբր թե ես հանուն խաղաղության ամեն չեք կանեմ, բան չեմ իմանում, հետում էր ուզում ասել, ռուսներն էր ուզում ասել, որ տեսեք սենց բաներ կա, եվ այլն, ինձ թվում է դա ավելի շատ բան էր, ինքը ուզում էր փորձեր, տենալի ջրեակթյա է տալի էլ էտ իրա բանի վրա, ոչ թե ստեղ, այլ ընդհանուր արմապ ասենք, դե դրան պտի էտ իրա ասածին, պտի ավելի շատ, էտ իրա ասածին, պտի ավելի շատ դժգոհներ Ռուսաստանը երևի, ես էլ եմ պատկերացնում, որովհետև արդեն ամեն ինչ ոնց որ թե իրան ստիպում է պարտա, ինքը ամեն ինչ իրա վրա վերցրել է ու դրանք մեկ էլ ծեր մի բանը հայտարարում, այդ մի քիչ անհասկանալի էր, բայց ավելի շատ դա ինձ թվում է ավելի շատ խոսք էր, որը ուղղված է դուրս, որ տեսնի թե ինչ ռեակցիա կլինի, ինձ թվում է ավելի շատ դրան էր նման, որտեղ նման բաները դեռ չի հայտարարություններ չի լինում, ես չգիտեմ, ես շատ լսեցի ու հետո ինչ-որ ուրիշ բաներ էին խոսում, փաստորեն մենք պատերազմի մեջ ամեն կարևոր հարցերը թողած, ես ինչ գնում են ուրիշ հարցեր, ուրիշ բաներ, այդ սուտ բանն էլ կոչված ընդդիմությունն էլ, ես ինչ չգիտեմ, այդ ինչ մի բան է, ծախից ոնց որ նեղացել են, էլի բայց գեն են, այդ չես բան, պարզ երևում է, որ իրանց էլ հեչ չի հետաքրում Հայաստանի ապագան, բացարձակ, որովհետև այսպես սիտուացիան չի էլի, որ ասենք ինչ-որ մեկից մուրհ անեն, մեկ երկրորդն էլ շատ մի վտանգավոր բան է, գործողություն է սկսում, երկիր պատերազմի մեջ, իրանք ես պատերազմի մեջ են, ես հիշեցեք 44 օրվա բանը, պատերազմը, բան են, երկիր ղեկավարի բան են, պահանջում ես, բանը ոնց է, հրաժարական, հասկացանք ես այդ միակ քաոսային բան է ստեղծվել, էլի տենց էլ չի կարող լինի, էլի պատկեր, ասենք տեսա գնաց, ու հետո ինչ անել, այսինքն մենք միակ սիտուացիա կստեղծեն, որ այնքան կապեր
անանք ընդհանրապես դեր չեն գնա, որ արդեն ռուս նյուզը կգրնի։ Կասեն եկեք ճտորագրեք, մտնում եք դուք, դառնում եք Ռուսաստանի մի մաս, այսքանը կտակ սրան, այնքանը նրան, ոչ որ արել են միշտ։ Մի խոսքով նրանք դա լավ սովորել են, անընդհատ արել են Հայաստանի հաշվին, Անդրկովկասում միշտ իրա հարցերը լուծել են, միշտ իրաց հարցերը լուծել են իրանք։ Ու թուրքերի հետ է լուծել, ես հիմա օրինակ ոչ մի տարբերություն ռուսների ու թուրքերի մեջ չեմ դրում, լրիվ նույն բանն է, լրիվ նույն քաղաքականությունն է, նույն տիպն է, նույն ձևն է, եւ այլն, ու բացարձակ ոչի բան չկա, առանց դրան էլ այդ Պուտին Քոչեթյանին ոչ մի անգամ ես չի դիրել, որովհետև դա այդ հայացքը բանը ընդհանրապես բան չէ, հիմա ընդհանրապես ինձ համար ոչ մի բան չի ճունի, եթե մի մարդ ինքը իր ժողովրդին ապսոսում, մեզ որն է իրպկի ապսոսի, հազարները Ուկրաինա են տարելա դրենը հողի մեջ, ինչ պետք է չի պետք է, շատ իրանց պետք է նա, մեզ ինչ պետք է ապսոսի, ինձ թվում է սա, մեզ հարցել է, ինչ որ ժամանակ մեր գլուխը սրանից շատ կծավա, դեռ վերջնական է չի, վերջնական չի ու անհասկանալի է, ասենք, այս սահման խախտելը ինչ է, ուղղակի փորձում էին, դուք հիշում եք, որ մինչև 44-օրյա պատերազմը մի քանի անգամ դեռ փորձեր եղավ, անդա փորձում էին, տեսնեն ինչ ռեակցիա կլինի, ինչ կանեն, չգիտեմ, այնտեղ ամերիկացիներին, ռուսներին, եվրոպացիները, բանտեն փորձեր կատարում են, մենք պատրաստ ենք, պատրաստ չենք, էլի փորձում են, մենք պետք է հաստատ մենք պետք է սպասենք, որ դրանք չեմ ասում հենց վաղը, բայց մոտ ժամանակները նորից հարձակում կանեն, ինձ թվում է տես բան անել, սրանք իրանց պլաններից հետ չեն կանգնի, չեն կանգնի։